Ես ժամանակին եմ բարձացի այդ ձայնը, շատրում է յուր ժամանակին, երբ որ արդեն սկսել են ադրբեջանցիները գալ դեպի մեզ, դե առաջի դեպքն է դա եղել, դեռ հալապատերազմը չկար, 22-23 թվականները չկար, սակայն հապատիապիկադրություն անվանեցի մեզ, և այդպես է ազգային ժողովը… Այսկան պետությունը ինքը հերքեց բնակչին, որը ամենով ինձ ես շատ վատ է զգում, որ Անդրանիկ Քոչարյանը դիմում է ինձ, որ Աննա Գրիգորյանին դանչենք նիստի։ Ես եմ Հասմիկ Ղազարյանը, ես կխնդրեմ ինքը գետ մի անգամ գալ նիստեր ներկայանը, որտես ինչպես ենք ապրում, որտեղ ենք բնակվում և ինչքան հեռավորությունը ադրբեջանցիները մեզանից։ Ձեզ հերքողը և ձեր իրականությունը հերքողը նաև Անդրանիկ Քոչարյանն էր։ Ոչ, Պապիկյանն էր։ Պապիկյան Սուրենը։ Այո, իսկ այս ոչ դրել է Պապիկյան Սուրենը մի անգամ։ Ոչ։ Դուք այդ ժամանակի չէիք ասել, որ ձեզ։ Այն ժամանակ ասել էի, որ իմ ամուսինս և իմ տեքրս տեսել են, գնացել են մեր անասունների հետևից, տեսել են, որ արդեն ադրբեջանցիների վրաները խփած է մի վերևի գյուղում, սակայն օրվեցի մեկը չահազանգեց։ Հակառակը, նույնիսկ երկել է ձեզ։ Հիմա դուք ԿՊԵ-ական պաշտոնյաներին, այդ թվում պաշտպանության նախարարին, այդ թվում Անդրանիկ Քոչարյանին… Պաշտպանության նախարարը այստեղ չի եկել, և մենք չենք տեսել իհարկե, և կարող է, և չտեսնենք էլ, բան չունեմ ասելու, սակայն ինքը ես… Դենա հարսանիքներում քավոր է լինում, նախընտրական քարոզարշավ է անում… Հեռախոսներում եմ ես կարդում, որ արդեն բանա, անում են չա երկումը, որ այդպես բան չկա։ Ես չկա այն ժամանակ։ Ես չկա, ես չգիտեմ, ես աշխատանք եմ եղել, չգիտեմ, չեմ կարասի։ Իսկ որ վերադարձակ, դուք ձեր հարևանների հետ հանդիպեցիք, փորձեցիք հասկանալ։ Հարևանների… Առանց տեսախցիկների ի՞նչ է խոսել նրանց հետ, որովհետև տեսախցիկների առաջնա բոլորին է դիմում։ Ես չգիտեմ, իսկ առանց տեսախցիկների պիտի որ խոստումներ չի։ Չգիտեմ, ջանա, ես չգիտեմ, որ չեմ տեսել, չեմ կարասի։ Ձեր գյուղում կան բնակիչներ, ովքեր հաշտ են շարունակում են վստահել Նիկոլ Փաշինյանին։ Դե կլինի, ես չեմ ասում, ինչքան մարդ ենք համբնավորություն, չեմ կարա ասի, չեմ կարա, չգիտեմ։ Իսկ Հասմիկ, դուք փաստացի դիմավորել եք սրբազան հորը և մենք բոլորս տեղյակ ենք, որ մի համազգային շարժում է սկսել, դուք հույս կապում եք, լավ հույսերով եք միացել, դուք այսօր դիմավորեցիք, լավիճ ակնկալիք ունեք ի վերջո, ինչպես եք տեսնում այս ընթացքը, որովհետև դուք մտահոգ փաստացի… Ես ընթացքը գիտեք ինչ կա, ես ընթացքը կարամ ես գնահատեմ դեռ առայժմ բավարար, նու հալա լավը չեմ կարասը բավարար, ես կձգտեմ, որ ավելի լավը ընթանա, եմ մեր ես շարժումը լինի միշտ հաջողակ, պլյուս տրանել ինչ ասեմ, որպեսի մեր ժողովորդը մեղք են ապրին, իմա ինչ է, կարողա եվ վաղը մյուս օրը կիրանցի օրը ունեմ ինչ չէ, որ ես կարամ, ես իմ չեմ կարա ասեմ այսպես։